Ջրի արտահոսքի հետքերով բազման բնակարան շենքի երկրորդ հարկում ենք։ Ուրեմն հես պահին հոսքեր չեմ դիտարկում, բայց պատը ամբողջովին գերխոնավ է, անգամ սալիկի հետքերից է ամբողջը երևում։ Այստեղ թե այս հատվածը, այնպես որ հոսքերը վերևից են, պետք է ստուգվի երրորդ հարկը։ Ջերմատեսիլը ֆիքսում է հետևյալը, այսինքն հոսքեր էս պահին չկան։ Այս բարձրանանք, հասկանանք խնդիրն ինչում է, ապահովում ենք հոսքեր, թե ոչ։ Երկրորդ հարկում եմ, ուսումնասիրություններս արդեն իր արդյունքներն է տալի, այսինքն ճնշումներ չեմ տվել, կողագծեր չեմ ստուգել, սալիկի հերմետիկություն եմ նայում, խոնավաչափը երբեմն հարցեր եք տալի, թե որն է, այսինքն խոնավաչափը ստեղ էլի գերխոնավություն է ֆիքսում։ Այս հասկանանք։ Կարծում եմ, որ այս դրան կարն է լինելու պատճառը, հեսա տեսնենք։ Դե ինչ, վերևը այդ իմ կասկածելի տեղը ջրեր եմ ապահովել, այսինքն քանակից ավելի շատ, քան երբևիցե ինքնահոս կարող է ջուրը հասնել, ու ստեղ խիստ արտահոսքերը արդեն ստացել ենք, շատ խիստ արտահոսում է, արտահոսում է այն քանակի, որ երբևիցե պատվիրատուն այս քանակի չի հանդիպել, ու գնալով ինքը մի քիչ ուժեղանա, որտեղ մի քիչ չափից դուրս շատ լցրեցի ես այդ ճաքի մեջ ջուր։ Այս։